Սիրելի հայրենակիցներ, այս պահին գտնվում ենք Նոր Նորքի 4 զանգվածում Աշոտ Հովհաննիսյան 16 շենքի մոտ, որտեղ բնակիչները ահազանգում են, որ նախորդ օրերին տեղացած անձրևների պատճառով բազմաբնակարան շենքի մոտ առաջացել են բազմաթիվ խնդիրներ։ Ի դեպ, նաև արձանագրում ենք, որ շենքից ընդամենը 30 մետր հեռավորության վրա տեղի է ունենում կառուցապատում, նորից էլիտաժ բազմաֆունկցիոնալ համալիր է կառուցվում, որի քանդման աշխատանքների ընթացքում շենքի բնակիչների տները ցնցվում են, կարծես մի քանի բարձր բալանոց երկրաշարժեր տեղի ունենան։ Կրկին արձանագրում ենք Երևանի քաղաքապետարանի քաղաքաշինության վարչության պատկան մարմինների եզրակացությունների ոչ բավարար, ոչ հիմնարար լինելը, այսինքն արձանագրում ենք, որ այս պահին Երևան քաղաքում գործող իշխանությունը ընդամենը գործում է իր շահերից ելնելով և չի գործում քաղաքացիների խնդիրներից, քաղաքացիների իրավունքները հաշվի առնելով։ Այս պահին կխնդրենք, որպեսզի Աշոտ Հովհաննիսյան 16 շենքի բնակիչները իրենք մասնավորապես ավելի հիմնավոր ներկայացնեն խնդիրը և տեղում կարձանագրենք նաև, թե ինչ ունենք այս պահին։ Խնդրեմ։ Այս վերջի ձյան ու հալոցքի ու անձրևների դեպքում իմի հելի 8-րդ հարկա, բայց ասենք տանիքից ջուրը անմիջապես իջնում է իմ տունը, ննջասենյակի ուղությամբ և խոհանոցի ուղությամբ։ Ոչ մի ամբողջ տանիքը քառուքան տեղացած, բաները, այդ թիթեղները լրիվ իրարից հեռացած, ու իմ վերևի հարկի բնակարանը, վերևի տանիքը, հարթ տանիքը ամբողջությամբ ջուր է լցվում, որից է տեղափոխվում իմ մոտ։ Խնդիրներից մեկը սա է։ Ինքը հարթ տանիքա, բայց տենց կուստարնի ձևով հավաքել են տանիք, որը ընդհանրապես չի աշխատում, սա բաց է, ուստի է սա ջրերը անմիջապես լցված։ Այո, բաց է, մենք կարանք քայքայվել են ճիշտ, այստեղից էլ է երևում, քայքայվելա եւ իշտման ներքև էս արանքներով, հա, պանելների արանքներով։ Պանելների արանքներով ու արանքներով։ Միջևոր հարկա իշտում մոտավորապես։ Այս վերջում, որ արագացավ ջրի հոսքը, 7-րդ հարկից բարձրացան դուրս ծեցին թերկավա ջուրեք լցրեմ մեր վրա։ Այսինքն ես իրան բացատրեցի, հա, արի տեսել եմ տան վիճակը ինչա։ Պարոն Ղազարյանը այս պահին բերել այնտեղ սլավ են անում։ Հա, հեսա որ մոտենանք, ցույց տանք այդ շովերի արանքները, ես ինքս իմ ուժերով սվաղ եմ արել, որ իմ տանիքը, իմ պատալոգը այդ արանքներից չթրջվի։ Գոնե չթրջվի ու մոտ քանի տանիք ես խնդիրն ունեմ։ Համարը ամբողջ տանիքներն էլ ունեմ, որովհետև բոլոր տեղերն էլ բացվել են։ Եթե կրեշի 5-ից մինչև 7 խնդիրը միանշանակ, այո։ Այսինքն պաստորեն բնակիչները ով ոնց կարող է այդ հարցը լուծումը, հա, բայց խնդիրը լուծված չի, դա մեկը ջրուղիները նշեցիք, որ ծծանված են ջրուղիները, որ հանեն այդ քրիշը նորմալ սարքեն տոլ անեն։ Հետևաբար պետք է անելու այդ ջրուղիներն էլ կարգավորեն, որ խնդիրը լուծի, այս պահին ջրուղիները խցանված է ամբողջությամբ։ Այսինքն ջրուղիները ջրուղիներով, ջրը հոսի ոչ թե պանելներով իջնի, որ այո, այո, ես նորից եմ նշում ձմերը նամանավան, դա այս տանիքի այս հատվածից ժեստեր, որ դուրս եկել այդ հատվածից, այս հենց հաստության մոտորապես կլինի երևի 10 սանտի իրա պրունկը հաստա ու երկարությունն էլ համարը 2 մետր իջնում է ու տենց կախում է այդ սարքի կտորները ու տականալու պրոցեսին սա ընկնում է ներքև ու շատ վտանգավոր է, մանավանդ հանկարծ ասենք ավտոյի վրա անգե վնաս։ Լիքը տենց վնասներ ատել։ Այդ շովերից այստեղ կանգնած մեքենաների վրա անգամ վնասել է այդ շովը։ Հասկացանք։ Բարձանանք մի բնակարանը նկարենք, մի տանիքը նկարենք, հասկանանք բոլորը։ Ուհ։ Նոմ եկեք եկել տանը ներս մի հատ նայեք։ Ահա։ Հեսա կասեքը բացած տանիքը։ Սա 8-րդ հարկի բնակարանն է։ Հա, իմիջիալից երկրորդ դեմսում է տանը, այսինքն այդ մոմենտները որ անցավաճել են, հենա հավաքվում այդ հատվածների վրա։ Ահա։ Պատկերացնում եմ միջև ներքև իջել է, վերին արդեն ձև չկա։ Ամբողջությամբ այս հատվածը սա ջուր է, ես նրանք ադեսնները մեջը ջուր է լցված է։ Ու սենց իջել է 7-րդ հարկ։ Վերանորոգված բնակարան, որը քաղաքային իշխանության անգործության պատճառով վնաս է պատճառում։ Մենք էլ կուխյան նայեք հլը։ Եվ նաև կյանքի համար։ Խոհանոցը հլը նայեք, խոհանոցի հատվածում էլ է այդ խնդիրը։ Հիմա նույնիսկ հետքերը մնացել է։ Այ ամբողջ պատվեսնոյի այս հատվածը սա լցված է։
Ամբողջությամբ։ Նու էս չորացը գնացել է, բայց այն հատվածը լրի փարուքան դարը։ Ես կոմը չունենք, չէ, այդ խնդիրը չկա։ Մենակ սա է, այս հատվածն է։ Բացանանք տանիքն է, էլի։ Հեսա նշեմ, էլ էստեր նայեք, ես փակած եմ եղել սա։ Ահա։ Ես տուն հատվածով էլ այն, այդ տուն ջրերը ժեշտ են դրած եղել, վերում թափում է այս սրա գլուխը։ Որի ջրերը գալի թափում է այստեղ։ Ես այդ ժեշտը հանեցի, շպրտեցի բաբշե, ասի հանեք ռադարը այդ ժեշտը։ Տիրոջներ ասի ոչ մի չի, սա թափում այստեղ, հիմա այս հատվածն է արդեն իմ մոտ պատահարցում։ Բայց դրանից հետո արդեն են թեվը առաջացավ այդ խնդիրը։ Լավ ջուր էր լցում այստեղ։ Անընդհատ այստեղից իրաց մոտ էլ ոնց որ վասեն դառնալ այդ հարթակը։ Բարձրանում ենք տանիք։ Եթե ուշադրեք նայեք, այս հատվածը բաց է։ Նայեք, ջուրը այդ հատվածից բանը դրած են եղել, թիթեղը դրած են եղել, բերել են այսքոմ։ Ամբողջությամբ այս հատվածը ջուր է։ Հետո ես որ հանել տվեցի, էսի չի փակվել։ Հիմա այդ նույն ջուրը այսպես պատով ծորալով հոսում այս մաստեղ ու սա ջուրա դառնում է այդ ուղղությամբ։ Հա։ Հասկանում։ Բանը, բանալին վերցնենք, չէ՞։ Ուրա բանալին։ Հա, ոմատա բանալին։ Դետոնացիա էր ենթարկվում վերելակը, ինչը որ ես հաց բարձրացրեցի, որ 10000 դոլար տվել են վերելակին, 15000 դոլար տվել են սպասարկմանը։ Այս վերելակի սպասարկումը եթե կատարումը պատճա, ինչա դետոնացիա ենթարկվում վերելակը։ Ոնց որ երկաշարժի մեջ չունի, ասես տվում է վերելակը։ Հա լավ կապ, նա երկու հատ տեղ արկապտված ընդհանրապես։ Դրա համար ինքը կարա դետոնացիա լինի։ Եթե 4 կոմեդից լավ նորմալ ամրացումն է կամ չի առաջանում։ Բայց ինքը սրանից ամրացված չի վերելակը։ Ինչոր շախտային ուրիշ ամբողջ Չէ, բայց իրա դետալները ամրացված են դրան։ Հա։ Դետոնացիա է տալ, լիֆտը։ Հա, այդ է դետոնացիան առավել։ Հա, այդ փոքր է չէ բան դռնակից էլի փոքր է դա այդ սիֆտ ապահով է պես իրավ կոմը կոմը նորմալ է նորա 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 Ձերտիս տանիք չկա։ Ողջույն։ Բարևս։ Ահա։ Ահա, ապուն գտնում եք այս այդ։ Այո։ Չէ, չէ, չնա։ Հələ մի հատ ական քեքին է։ Ատել ենք անում։ Մենք էլ միջակ չկա։ Օկնի։ Չէ, չէ, չէ։ Ստացանք։ Ահա, չեմ ես ես մեկներ պետք։ Դե հիմա թող էս էլ կարեն, հիմա։ Էս է պետք։ Էսի է պետք բացել։ Այդ դեպքում ես դուրս եկա, ասացա դա։ Ես
Ներկերն է այդ ակտիվը այդ մարդը։ Սա ժուրը կծեցես առանց։ Սա դուք եք արել։ Սա 18 թվին եկել են 25 տարի էս հասել։ Ասեմ, ավելի։ Կարանք հիմա բանով էլ խփենք բացի։ Ի՞նչ խփտի մարդը։ Բնայրուս մոտ։ Քանի անգամ է տենց է բացել, էլի նորից փակում է։ Սփում ենք բացումը, նորից փակումը։ Մնացած բնակիչներ իրանց խնդիրը չերես էս տանից։ Հա, որքի տակ են տալիս, որ մենք հարգել ենք անցած անգամ գործում ենք։ Բերել են մեր միջանցքը արդեն քաշել են։ Հա, հա։ Բայց դեռ մյուսները չի վերա գրել։ Խնդիրը։ Ես էլ 25 տարի ինչ տանից եմ ապրում։ Այս տոլի վրա ես հետաքրքրվել եմ ճարտարապետից, ինտերիերի հատակ են, չէ՞, հավաքում։ Հհհ։ Ճիշտ է, շատ թանկա, ոնց հասկացա, տոլի համեմատ, բայց գոնե հնարավոր կլինի մի անգամ այդ ծախսանել եւ ծախսը եւ դրանով օրինակ հնարավոր է մի անգամ այդ անիմաստ ծախսերը չանել, այնքան անիմաստ ծախսեր են անում Երևանի քաղաքապետարանում անհիմն, որոնք ոչ մի օգուտ չեն տալիս բնակիչներին, այլ երբ որ նպատակակ ուղված ուղվեն ամեն անգամ տարբեր շենքերի վրա որ նպատակակ ուղված ծախսեր լինեն։ Հատվածներում ջրածած կա։ Ամբողջ ստացումա շենքի ուրեմն այդ ջուրը անձրևի եւ ձյան հետ կապված գալիս է մի հատ փոքր խողովակով, որը չի հասցնում հեղեղ, ասենք հեղեղի ժամանակ ամ այդ առատ անձրևի ժամանակ չի հասցնում քաշել։ Մեր տնից թափումա գնում մյուս հարևան անհանգստությունը, այն որ մենք 25 տարի անհանգստության մեջ ենք, դա ոչ մեկին չի վերաբերվում, բայց այդ պահը բոլորի խիստ անհանգստացումա։ Հիմա եթե պետքա նորից տոլի հարց լուծվի, ես իմաց չեմ տեսնում։ Երկրորդ հարկից, երրորդ հարկից, չորրորդ, ամենքը մի խնդիր ունի, մեկը գուպա չորացում, մյուսը ինչ որ մարդա կախում էստեղից իր հարցերը լուծում, մենք արդյունքում դժվում ենք։ Հա։ Այդ մարդիկ գումար ծախսելու հետ ոչ մի աղերս չունեն, դա իրանց չի վերաբերում։ Հա։ Երբ որ հարց ունեն տանիքը ընդհանուրը, երբ որ հարց չունեն տանիքը մերն է։ Ձերն է, հասկանալի։ Մենք պետք է վերանորոգենք։ Բայց ձեզ էլ ա վնաս տալիս, որ լցվում ա ոչ միայն հարևանին, էլի, հա։ Հա, դե պարզ ա։ Լեգեք այս մասը նկարել։ Բանալի, բանալի, հա։ Ես էլ թարսի պես էլ ինչ եմ հարցել։ Նայք, դե ոթ հատարներին արդեն վիճակ չկա, ես մանչուն եմ ասելու, դա սոփելիա։ Ես էս Վիլանոցը։ Չէ, արդեն սովորեք։ Այդ մարդիկ որ եկել են, այս բաները խնդրեցի, որ տեղադրեն տակը, գոնե ժեշտը չծալվի, չէ՞, համարա ծալված է, բացված ամբողջությամբ։ Բայց լրիվ ամբողջ տարածքով մեկ թափվում է այս հարթակի վրա։ Այսինքն ամբողջ տանիքում այստեղ ջրատարները չի կարա աշխատի։ Ոչ մի հատ, ոչ մի բան չի աշխատում։ Ոչ մի բան չի աշխատում ընդհանրապես։ Այդ տղան էլ մի կերպ հազիվ մտել էր այն թեշտերը կողքը դստակ որ գոնե բաժան։ Հեսա, այս արանքից ջուրը թափվում է մեկ այդ մտնում պատեզի պատի։ Այնտեղ դու կարում ես նկարես։ Այս հատվածը։ Այս պատերից իշտում է ջուրը, այ ինչքան բաց տեղ է, տեսնում ես։ Այստեղ մեծ է, հա, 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 հա։ Նա ճոխքերը։ Նույն էլ այն հատվածները։ Բաց է։ Թեշտերը, թեշտերը որ դրած է, սաղ թափվում է։ Իմ մոտ այստեղից է գալ այդ ջուրը։ Այս հատը։ Այն թեշտերը սաղ տեղադրած է, որպեսզի այդ ջուրը հավաքի։ Գոնե հա, չթափվի շատ։ Եթե ես եմ բարձացել այդ տղու հետ, դրա ասի։ Տակի հարևանը վարձով ասում է, ես ոչ մի բան չեմ ուզում անեմ։ Տերն է ստեղ չի Ավստրիա։ Հասկացան, հասկանա դե այս մասը։ Գնանք բնակարաններ մի հատ։ Տեսնենք ինչ վիճակում են։ Զգուշ, շուշ, ոչ մի տակ նայեք։ Հա։ Շենքի դիրքից էլա, չէ՞, երևի։ Չէ, սա
Yeni normal aşkatım var. İma stere dolu ambokçuysan makar değil. Aynen sarkı. Zaten öyle çüş Es baneli vira Es horanneri vira bana petk, zontika petk havakel dervi. Ahoda baneli vira roşu başka es tutze. Devo jeştek derel. Ha, vot karatsela derel eli, ha. Haskanada. Buna nersin ekare. Բայց մենք մենք վերա ձեր ձեր տնից կաթում ա ջրերը հա ձեր խամբաստը էլի գալի հա միաթ կարանք միաթ ֆիքսենք նկարենք նկարելու թույլտվություն ունենք հա Թափսի բանն է ըստ ուրա դուք էս տիրոջ համար կարա գտնեք հա Բայց հիմա մենակ վերևի հարվանն է չի վերևի տանիքից արդյոք
մեյատոն ռապնից դանդաղվել։ Մի խոսքով արդեն հասկանալի է։ Իսկ ուրիշ տեղեր ունեք Լավ, կարգին եմ դեր, կարգին դուր։ Լավ է մաման ունեն երազման մեր ժպի դուր ես թապնաց սալտանված երեց, այն այդ ես ինչա։ Կոմոտել այլ էր ում կար, լավ։ Չտում եք ներքև։ Ես եսի ձեզ թողանամ։ Ես էլ իշտեմ, ներքև։ Հիմա որ սվաղում են, այս սրանքից սվաղում են սպահին։ Հասկանալի է։ Ուտես կամ բոլոր բնականներ համար է շիճակը, որ ամեն մեկին շիճակ, այս փողնի համար է 7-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 7
Ես կարկաս եղել։ Da falan işte. Ne sihirat çalmasın. Ben beton kanı lifte tıpladım. Halk araçın. Մենք քտի չունենք, այնտեղ ոչ մեկ ոչ։ Հիաստարածքը չի, այդ աստը պետք է դերից մաքրվի եւ ամբողջ տանիքը խոլապատվի եւ ջրուղիները բացվի։ Այսինքն այդ աստը որտեղ լցված է, ջրուղիները սահմանամբ փակված են։ Փորձել եք ո՞նե բացեք այդ ջրուղիները, փորձել եք եւ ամբողջը ցամված է։